պատմական ժառանգությունը, որ այսօր հայտնի է մեզ, շատ յուրօրինակ կերպար է հաղորդում ոչ միայն մեր մշակույթին, այլ նաև մեր պահվածքին, մեր մտածելակերպին։ Ազգային սիմվոլների խիստ կարևորագույն նշանակությունը կայանում է նրանում, որ նրանք ազգի անդամների շրջանում ձևավորվում են մենքի գիտակցություն, այսինքն ազգի անդամները ունենում են համախմբվածության հոգեբանություն և նրանք կարծիք թե կարողանում են իրենց մենքը տարբերել ուրիշներից, օտարներից։ Շատ ուշագրավ է, որ 90-ական թվականների սկզբներից մի շարք ազգաբաններ հաճախ դիմում են հայերի մշակույթին և պատմությանը, քանի որ հայերը ունեն ինքնության շատ հստակ դիմագիծ։ Եվ ասենք նույնիսկ որոշ դասագրքերում հայերը, ասենք հրեաների, ղղտիների, քրիստոնյա ասորիների և մի շարք այլ ժողովուրդների հետ հանդես են գալիս որպես ահա այդ դասական օրինակներից մեկը։ Ինչ է նշանակում ինքնության համալիրներ, ինչպես ասացի, ինքնությունը դա տվյալ հանրույթի բնութագրական ուրեմն հատկանիշներն են, որը կա վերաբերում է նրա կենսընթացին, որը վերաբերում է նրա աշխարհընկալմանը, նրա մտածողության կերպին, նրա վարքին և ի վերջո նրա առօրյա ծեսերին և սովորություններին։ Այսինքն ինքնություն ասելով մի դեպքում մենք գործում ենք մեխանիզմների հետ, որոնք գործում են հանրույթի ներսում, մյուս դեպքում մենք գործում ենք պատկերացումների և դիրքորոշումների ու վարքի նորմերի հետ, որոնք գործում են այդ հանրույթի ներսում։ Ազգային սիմվոլները իրականացնում են բնականաբար մի շարք գործառույթներ, դրանցից առաջինը կայանում է հենց նրա կոդավորվածության և մեծածավալ ինֆորմացիայի պարունակության մեջ։ Երկրորդ գործառույթը կայանում է նրանում, որ ազգային սիմվոլների միջոցով և դրանց շնորհիվ ազգային արժեքները կոդավորված ձևով փոխարցվում են սերնդեսերունդ և դրանով իսկ ապահովում է հաջորդ սերնդի ազգային սոցիալականացումը, բարքաձևերի յուրացումը և դրանց կիրարկումը։ Եթե փորձենք բացատրել հայերի ինքնության հստակ համալիրների այսօրվա ուրեմն գաղտնիքը, ապա մենք կարող ենք ասել, որ դա հստակ ներքին գաղափարաբանություն ունեցող, ինչպիսին որ քրիստոնեական գաղափարախոսությունն է, սեփական ուրեմն գիր գրականություն, այսինքն հաղորդակցման սեփական միջոցներ ունեցող շատ կայուն մի հանրույթ է, որը ճակատագրի բերումով առաջնային դարձրեց ոչ թե նյութական տարածքային ուրեմն նկարտումները, այլ ներքին հոգեկան խնդիրները։ Ազգային սիմվոլները բնութագրվում են իրենց ևս մեկ շատ կարևոր գործառույթով, դա նրանց ազգապաշտպան և ազգապահպան գործառույթն է։ Ահա այս առումով այո, կարելի է հստակորեն ասել, որ հայ ինքնության խորհրդանշանները շատ հստակորեն տեսանելի են և մենք կարող ենք այդ մասին խոսել, նկատի ունենալով թե գրավոր աղբյուրները, թե ճարտարապետական հուշարձանները, թե պատկերագրությունը, որը խիստ կարևոր է, այսինքն մեր մշակույթը մեզ հնարավորություն է տալիս քննելու ոչ միայն թե ինչ են ասել, այլև ինչպես են ասել, ինչպես են ստեղծել, ինչպես են պատկերել։ Ազգային սիմվոլները ստեղծվում են տարբեր նախնական աղբյուրներից և նրանց նախնական դասակարգումը կարելի է տալ մոտավորապես ըստ աշխարհագրական տարածական դիրքի։ Հայ ժողովրդի համար, օրինակ, կարելի ասել ազգային սիմվոլ է Մասիս լեռը, Արաքս գետը։ Բնականաբար դրանք չէին կարող լինել ինքնահնար կամ ինքնաստեղծ միջավայրը, որտեղ ապրում էր հայ հանրույթը, պիտի որ թելադրեր այս կամ այն չափով իր առաջնությունները,
Եվ բավական է, ասենք, ուշադրություն դարձնել հայերի բնությանը և պատմությանը, որպեսզի հստակորեն առանձնացվի երկու հզոր համալիր։ Դա ուրեմն, այսպես, լեռն է, կամ գագաթն է, կամ ձյունածածկ, ուրեմն, շղթաներն են և հովիտները։ Մասնավորի պետք է հատուկ ուշադրություն դարձնել այգի բարի հին հայերենում ունեցած իմաստին, առաջնային իմաստով այն նշանակում էր ոչ թե մրգատու ծառերի ամբողջություն, այլ նշանակում էր խաղողոտ, այսինքն այգի բարի առաջնային իմաստը հին հայերենում դա խաղողոտն է, պետք է նկատել, որ այսօր էլ Արարատյան բարբառում և շատ գյուղերում այգի ասելով հասկանում են հենց խաղողի այգին, այլ ոչ թե ընդհանրապես բերքատու ծառերը, և այս տեսակետից հենց առաջնային է, որ երբ որ հայերը ասում էին այգի և ասում էին այգային միջավայր, նախ և առաջ իհարկե նկատի ունեին խաղողոտը։ Պետք է ասել, որ ուրեմն ամենակարևոր պահը այստեղ նաև խաղողի մի առանձնահատկությունն է, որ խաղողից ստացվում է գինի։ Գինին և հատկապես հնագույն ժամանակներում կարմիր գինու նմանությունը մարդկային արյունին և նրա հատուկ ազդեցությունը մարդկային ուրեմն տրամադրության զգացմունքի ուղեղի վրա շատ վաղուց նրան դարձրել էին մի առանձնահատուկ հեղուկ, ասենք նրան այդ անվանում էին կամ ասենք կենաց հեղուկ, կյանքի հեղուկ, աստվածային հեղուկ և այլն։ Հայաստանը նորից շեշտենք, որ հին քաղաքակրթությունների երկիր է և մեր մշակութային ժառանգությունը շատ ավելի խորն է, քան մեր քրիստոնեական ժառանգությունը։ Եվ այս առումով շատ ուշագրավ են ուրարտական սովորությունները խաղողի այգիների մասին։ Ուրարտական արքաները կամ արքան գահ բարձրանալով սովորաբար երեք սրբազան գործառույթ էր իրականացնում։ Նա պետք է արշավեր որևէ թշնամի երկիր և հնազանդեսներ նրան, նա պետք է խալդին գլխավոր աստծուն կամ որևէ այլ աստծուն նվիրված տաճար կառուցեր, և ի վերջո արքան պետք է խաղողի այգի հիմներ։ Եվ ահա այդ խաղողի այգի հիմնելը դիտվում է որպես արքայի ամենասրբազան ուրեմն գործառույթներից մեկը, և մենք ունենք բազմաթիվ ուրարտական արձանագրություններ, որոնք նկարագրում են ահա արքայի այդ հրովարտակը։ Ավելին ուրեմն կա արձանագրություն, ուրեմն որտեղ նաև նշվում է, որ երբ որ խաղողի վազերը առաջին անգամ բարձրանան, այսքան ուլ մորթեք զոհաբերեք Աստծուն, երբ խաղողի վազերը կապվեն, այսքան զոհաբերեք, երբ խաղողը արդեն բերք տա, այսքան զոհաբերեք։ Սա ինչ է նշանակում, որ մենք գործ ունենք մի յուրօրինակ այգային օրացույցի հետ, երբ պետության կարևոր ուրեմն միջոցառումները կարող են կապվել այգու հետ, և կարևոր տոները նշվեն կախված այն բանից, թե ինչպես է զարգանում այգին։ Եվ իզուր չէ, որ ասենք այգեպանի կերպարը այդքան հարազատ է մեր մշակույթին։ Ուրեմն երևի շատերը կարող են հիշել հայկական ուրեմն այն ավանդույթները, որոնք կապված են Նոյի հետ։ Աստվածաշնչում Նոյը ոչ միայն ուրեմն նահապետն է, որ մարդկությանը փրկեց ջրհեղեղից հետագա սերունդներին աջ տալով, այլ նաև որ առաջինը տնկեց խաղողի որդը կամ վազը, առաջինը գինի ստացավ և առաջինը գինի ըմպեց։ Նոյի այս այգեգործ կերպարը ոչ միջնադարում ուրեմն օգտագործվում էր և հղվում էր։ Ավելին այստեղ ավելացնենք, որ նույն ուրեմն գաղափարները արտահայտված են գտնում նաև Աստվածաշնչում և հատկապես Նոր Կտակարանում, որտեղ Քրիստոսն է համեմատվում խաղողի որդու հետ կամ Քրիստոսն է համեմատվում ճշմարիտ ողկույզի հետ։ Հայերը իրենք լինելով հին երկրագործ ժողովուրդ շատ արագ ընկալեցին քրիստոնեական այս գաղափարները և շատ արագ տեղայնացրին։ Եվ քանի որ ուրեմն ահա Քրիստոսը համեմատվում է խաղողի ողկույզի և ուղիղ ողկույզի հետ,
որդի հետ, հետաքրքիր է, որ նույն ուրեմն իմաստաբանությունն են ձեր դերում նաև, ասենք, հայ մարտիրոսները։ Դա քաջ հայտնի է, որ հռիփսիմյան կույսերը ապրում էին ուրեմն վաղարշապատից դուրս հնձանահարկերում։ Ուրեմն դա նույնպես, այսպես բավականին խորհրդանշական տեղագրական նկարագրություն է, ընդ որում կույսերից մեկն էլ հենց զոհվում է հնձանում և ուրեմն նրա տեղում, ահա այդ հնձանում Գրիգոր Լուսավորիչը
եթե այգին եւ լեռը խորհրդանշում են հայերի բնական եւ մշակութային միջավայրը եւ խտացված ձեւով արտացոլում են այն, ապա տաճարը որպես հայ ինքնության խորհրդանշան նախ եւ առաջ արտացոլում է հայերի հոգեւոր կյանքը եւ հոգեւոր ներաշխարը։ Տաճարը որպես ազգային խորհրդանիշ այն նաև կարելի է բացատրել հրաշալի էր ուղղակի Թորոս Դուրամանյանը ճարտարապետը նկարագրում, որ մեր եկեղեցիների գմբեթները հենց Մասսի օրինակից է վերստված, Արարատի կատարը մեր եկեղեցիների գմբեթների օրինակն է։ Տաճարը հայերի բազմադարյան պատմության մեջ սոսկ շինություն չէ և ամենահիմնական նրան նպատակն է, թե շինության ձևերի միջոցով ինչպես կարող են ներկայացնել մի այլ ոչ նյութական մտածում և մոտեցում։ Տաճարի մասին խոսելիս հարկ է նկատի ունենալ սրբազան տարածքի կազմակերպման երկու սկզբունքային մոտեցում, որը հայկական լեռնաշխարհում կարելի է վավերացնել գոնե մեր թվականությունից առաջ երրորդ հազարամյակից սկսած. Առաջինը դա ձգտումն է բնությունից առանձնացված փակ կամերալ տարածք ստեղծելուն և այդտեղ անցկացնելու պաշտամունքն ու ծեսը, որը իր առաջին արտահայտությունն է գտել այսպես կոչված Շենգավիթյան տիպի կլոր կացարանում, որի կենտրոնում գտնում էր նաև կլոր օջախը։ Ահա, ուրեմն այդ օջախը ուներ զանազան կենթանակերպ, մարդակերպ ելուստներ, զանազան փոսիկներ, որտեղ կարելի էր հեղուկներ լցնել, ինչ-որ ամաններ դնել, և իր ամբողջ ահա այդ նախշերով, այդ ելուստներով նա խորհրդանշում էր այն կյանքը, որը ընթանում էր ուրեմն այդ ժամանակաշրջանի ուրեմն պարիսպների ներսում, ընտանիքներում, և մենք կարող ենք ասել, որ սրբազան օջախը հենց այն սկիզբն է, որից սկսվել է հայերի սրբազան տարածքի կազմակերպումը և պաշտամունքը։ Կարելի է ենթադրել, որ այդ ուրեմն և կացարանի կլորությունը, և օջախի կլորությունը հուշում է մեզ, որ այստեղ ընթացած ծեսը գրել է շրջանաձև բնույթ։ Երկրորդը, քանի որ այդ օջախը նաև առօրյա օջախ էր, մենք կարող ենք ենթադրել, որ այդ ծեսը ունեցել էր նաև ընդգծված ճաշկերութային բնույթ։ Հայրերը ասում են, եկեղեցին դա դրախտն է, այսինքն այնտեղ, որտեղ չկար մանրաճական ոգին, բայց կար կենաց ծառը, և այդ կենաց ծառից մարդը օգտվում էր և անմաղությունը շարունակական էր դառնում։ Այդ անմաղության ծառը, այդ պտուղը, որ կա, գտնում է եկեղեցում, և դա Սուրբ Սեղանն է, այնտեղ Քրիստոսի մարմինը և արյունն է, որ մենք ճաշակում ենք։ Երկրորդ մոտեցումը, որը վավերացվել է Մոխրաբլուրում, դա բացօթյա հարթակն է, որի կենտրոնում կանգնեցված է սյունը։ Այսինքն ինչ ենք մենք տեսնում, մի դեպքում ձգտում անջատվել բնությունից, ստեղծել փակ տարածք, որտեղ բնականաբար ծեսը պետք է կրել կամերալ շատ քիչ մարդիկ ներառող բնույթ, և երկրորդ դեպքում ընդհակառակը բաց տարածքներում, հրապարակներում, ըրմն սյուների կանգնեցում, որը ձգտում է արդեն սրբազանացնել ողջ տարածքը, և նման ծիսակատարություններին մասնակցել կարող էին արդեն ասենք ավելի մեծ քանակությամբ մարդիկ ներառյալ մինչև համայնքը։ Հետագայում ահա այս երկու ուրեմն սկզբունքների զարգացումը մի դեպքում հանգեցնում է տաճարին որպես փակ մի տարածք, իսկ երկրորդ դեպքում ասենք հանգեցնում է ուրեմն բացօթյա ողաձիգ կոթողին, որը ասենք հայկական լեռնաշխարհում ունեցել է բազմաթիվ տիպեր, ձևեր, օդուկ, մինչև ասենք միջնադարյան քրիստոնեական խաչքարը։ Պետք է ասել, որ ահա ուրեմն օջախային այս բնույթը բավականաչափ երկար պահպանվել է նաև մեր թվականությունից առաջ երկրորդ հազարամյակի արդեն առանձնացված տաճարներում։ Մենք այդ տաճարների օրինակներ ունենք և Մեծամորում, և Դվինում, և ինչ ենք տեսնում, որ արդեն օջախը ներառվում է ավելի բարդ
ուրեմն կառույցին մեջ, ասենք օջախը այդ զոհասեղանային համալիրի առաջին աստիճանն է, հետո գալիս են զանազան ուղղաձիգ ստելաներ, բայց հետաքրքիր է, որ այդ ստելաների մեջ նորից զանազան փորվածքներ կան, ինչ որ հեղուկներ լցնելու, այդ տաճարի պարտադիր ուրեմն բաղկացուցիչներն են կազմում զանազան տիպի կացսանները, սափորները, անոթները, նույնիսկ կա հատուկ զոհասեղան զոհոմատեցվելու համար, այսինքն նորից շեշտադրվում է այդ սրբարանների օջախային, խոհանոցային, ճաշկերութային բնույթը։ Եվ այս տեսակետից ուրեմն հարկ է նշել, որ նույնիսկ քրիստոնեության մուտքից հետո օջախը նորից հանդիսանում էր հայկական տան ամենամեծ սրբությունը։ Շատ հետաքրքիր է, որ այն գյուղերում, որտեղ եկեղեցի չկար կամ քահանա չկար, եկեղեցական շատ ծիսակատարություններ, ասենք գնունքը, պսակը կատարվում էր հենց օջախի վրա։ Սա ցույց է տալիս, թե երրորդ հազարամյակից սկսած օջախային պաշտամունքը, որպես տաճարի ձևավորման համալիրում ինչպիսի կարևոր դեր է խաղացել, և հայերը ինչքան երկար են հետևել այդ պաշտամունքին։ Հայրերը ավելի առաջ են գնում և ասում են, որ եկեղեցին երկինքն է երկրի վրա։ Երկինք, ինչ է դա, Աստվեր, լուսին, արև, իհարկե։ Սա արտաքինն է, որ մենք տեսնում ենք, հոգևոր երկինքը դա տիրոջ գահն է, հրեշտակած դասերը, 9 դաս հրեշտակներ, որոնք փառաբանում են անընդհատ տիրոջը, սուրբ սորությունների տեր, և այդ փառաբանության մեջ Տերը իր ճառագայթերն է տալիս հրեշտակած դասերն ամեն մեկին, և այն հասնում է մինչև մարդկությանը, մինչև երկիրը։ Եվ այս տեսակետից ահա սրբազան տարածքի կազմակերպման մի այլ ձև ենք տեսնում ուրարտական մշակույթում։ Ուրարտական տաճարները ի տարբերություն նախկին բոլոր տաճարների այլևս օջախ չունեն, ինչու ցույցում է, որ ակնհայտորեն դրանք մի այլ մշակութային և քաղաքակրթական երևույթ են։ Ուրարտական տաճարները, որոնք շատ են նմանվում նաև ուրարտական պալատներին, ունեն այսպիսի մի առանձնահատկություն. տաճարի ներսում գտնվում է հուժկու պատերով մի խուց կամ մի աշտարակ, հենց տաճարի ներսում, որը ենթադրում է, որ այդտեղ է գտնվում աստվածային զորությունը։ Եվ սովորաբար այդ հաստ պատերը, որ շատ հաճախ նման են միջագետյան զիկուրատների, ցուցում են Աստծո որոշակյորեն ավելի մեծ առանձնացվածությունը։ Հետաքրքիր է, որ ուրարտական մի շարք տաճարներ կոչվում են ուրեմն այս կամ այն Աստծո դռներ, և հատկապես շատ էին տարածված այսպես կոչված խալդի դռներ կոչվող տաճարները, որը ոչ թե ցուցում էր որպես մուտք հավատացյալի համար, այլ ընդհակառակը ելք Աստծո համար, Աստված սկզբունքորեն առանձնացված էր, և նրա հետ հաղորդակցմանը կարելի էր սպասել տարիներ շարունակ։ Ի տարբերություն, ահա, ուրեմն, հեթանոսական այս տիպի տաճարների, որոնք ուրեմն ընդգծում են կամերալ ծեսը, առանձնացվածությունը, քրիստոնեությունը ըստ էության հանդես եկավ որպես այդ ամենի ժխտումը, որպես ընդհակառակը աստվածային զորության սկզբունքորեն բաց լինելը, և սկսեց կազմակերպել քրիստոնեական ուրեմն տաճարը և ընդհանրապես պաշտամունքը մի այլ ուղղությամբ։ Օրինակ, ասենք, եթե հեթանոսական տաճարները սկզբունքորեն դնում են ուրեմն աշխարհիկ և սրբազան տարածքների հստակ սահմանազատում, ապա քրիստոնեական տաճարների և հատկապես վանական համալիրների դեպքում, դեպի ուր գնում էր ուխտագնացության այդ շարասյունները, քարավանները, ուրեմն վիճակը այսպիսին էր, ինքնին ճանապարհը, որ տանում է դեպի այդ սրբազան տաճարը, արդեն իսկ սրբազան է, և որպես դրա վկայություն դեռ տաճար չհասած կարելի է տեսնել բազմաթիվ մատուռներ, աղբյուրներ, խաչքարեր, նույնիսկ սրբազան ծառեր, այս ամենը նաև ժողովրդական պաշտամունքի որոշակի արտահայտություններ են։ Եվ ահա, երբ հասնում եք տաճար, որի
ուրեմն հիմնական մուտքը բացվում է արևմտյան ճակատում։ Արևմտյան ճակատը մեր տաճարների ամենազարդարուն ճակատն է, նա արդեն իսկ ձեզ հրավիրում է, իսկ արևմտյան մուտքը նույնպես ամենաշքեղ հարթարվածը, նա ձեզ ներս է հրավիրում։ Այսինքն արդեն ճանապարհը, որ տանում է դեպի տաճար, ինքնին սրբազան է, բայց առավել սրբազան է աղոթասրահը, որտեղ դուք մտնում եք, և աղոթասրահից հետո առավել սրբազան է անշուշտ բեմը, որտեղ ենթադրում է, որ ներկա է աստվածային զորությունը, և որտեղ հնարավոր է մարդկային անմիջական հաղորդակցությունը ծիսակատարության ժամանակ։ Ավարայր 451 թվական, երբ հայ ժողովուրդը պայքարում է հանուն հավաքի հանուն հայրենիաց ընդդեմ ազդեցական կրոնի, այսինքն գրակապաշտության, այդ ժամանակ լատին և հուն եկեղեցիները Քաղկեդոն քաղաքում հրավիրել էին տիեզերական ժողով, որտեղ ցավոք սրտի հայրը չէին կարող մասնակցել, որովհետև պատերազմական վիճակի մեջ էին։ Սակայն երբ ստացան Քաղկեդոնի ժողովի թղթերի պատասխանները, հայրը միանգամից մերժեցին, որովհետև այնտեղ քննարկվել էին հարցեր, դավանական հարցեր էին իհարկե դրանք, որտեղ հայերը տեսան նեստորական աղանդի մնացուկներ, և իրենք մերժելով Քաղկեդոնը, փաստորեն լատին և հուն եկեղեցին մերժեց մեր եկեղեցին, որ պայքարում էր հանուն հավատքի, փաստորեն իզալացվեց և կարծես դարձավ ազգային եկեղեցի։ Տաճարները ունեն նաև մի ուրիշ չափում, դա նրանց ուղղաձիգ չափումն է, և կարելի է տեսնել, որ տաճարները հենց սկսած Գրիգոր Լուսավորչի տեսիլքից, թե ինչպես է ձևավորում քրիստոնեական տաճարը, անպայման նա պետք է ունենա կամարներ։ Այդ կամարները Գրիգոր Լուսավորչի տեսիլքում նկարագրում են որպես երկնանման, որպես արևափայլ, որպես կրակափայլ, և այդ կամարների վրա նստում է գմբեթարթը, որը արդեն ինքը կիսագնդաձև է և խորհրդանշում է երկինքը։ Ուրեմն մի այլ բան է ծիսական և հորիզոնական չափումը, մի այլ բան է ուղղաձիգ չափումը, որտեղ մենք տեսնում ենք երկնային ամբողջ ոլորտը խորհրդանշող կամարներ, ուրեմն գմբեթ, և այնտեղ է աստվածային զորության գաղափարական մշտական ներկայությունը։ Մենք մի առիթով, եթե չեմ սխալվում, խոսել ենք, թե ինչպես Թադեոս Առաքյալը գալով Հայաստան, դե հիշում ենք նաև նամակագրությունը Հիսուս Քրիստոսի և Աբգար թագավորի միջև, և ինչպես նա գալով առաջի եկեղեցին, աշխարհում առաջի եկեղեցին հիմնվեց Հայաստանում, որպես կառույց։ Այս կառույցի մասին հաճախ այսօր ուզում եմ մոռացնել տանձ, շփոթեցնել տան, որ իբրև թե եկեղեցին մեղ Աստծո ասում են կրատում է, Թավլիցի, եկեղեցին ինքը Աստծոն է, եթե հին տաճարը, որտեղ Աստված Սողոմոն իմ աստունին ասաց, որ իմ անունը, իմ սիրտը և աչքը հավիտյան կմնա այնտեղ, Հիսուս նոր տաճարը կառուցեց առաքյալների իրոքարյան, նրանց նշխարների վրա։ Պետք է ասել, որ հայերի տաճարի վրա մի կարևոր ազդեցություն է գործել լեռան մասին պատկերացումները, ինչպես որ լեռը ստատիկ է, անշարժ է, գետնամած է, այդպես էլ և անշարժ է, ստատիկ է ու գետնամած է հայերի տաճարը։ Խոսքը այստեղ տեխնիկական հնարավորությունների մասին չէ, վարպետները կարող էին և կերտել են այնպիսի հուշարձաններ, որոնք իրենց բարձրությամբ, թեթևությամբ ուղղակի հիացմունք են առաջացնում, ասենք դամբարան եկեղեցիները, զանգակատները, զանազան տիպի ռոտոնդաները, բայց որպես սկզբունք հայերի եկեղեցին ահա աչքի է ընկնում այդ գետնամած ուրեմն հարաբերություններով, և այս տեսակետից կարծեք թե արտապատկերում է լինի անշարժ լեռան։ Շատ ուշագրավ է, որ ուրեմն ըստ ավետարանական պատմության Պետրոսը, որի անունը բառացի նշանակում է ժայռ, ինքն է հանդիսացել եկեղեցու, քրիստոնեական եկեղեցու հիմնադիրը, և Քրիստոսը մի առիթով դիմելով Պետրոսին ասում է. Հիսուս Պետրոս առաքյալին ասաց, դու վեմ ես, և այդ վեմի վրա պիտի բարձրացնեմ իմ եկեղեցին։ Կարելի է պնդել, որ հայերը այդ Պետրոս դու վեմ ես
Ուրեմն արտահայտությունը ընդունել են համարյա բառացի ձգտելով հայկական տաճարներին տալ այդ ժայռային անշարժ իրավիճակը եւ ավելին հայկական տաճարները հատկապես բնության մեջ գտնվում նրանք չեն ձգտում իշխել բնության վրա բոլորը տեղադրվում են լեռնալանջերին եւ կարծեք թե փորձում են ներսից կազմակերպել եւ սրբազանացնել բնությունը այլ ոչ թե իշխել լանջի վրա գտնվող վանական համալիրը եկեղեցին հայերի մշակույթի բնորոշ տարերից մեկն է այնպես ինչպես որ Մասիսի լանջին պետք է գտնվեր իդեալական բնակավայրը իդեալական այգին այնպես էլ մեր ուրեմն տաճարները պետք է գտնվեն ահա միջնամասերում եւ նույնիսկ կարելի ասել որ ասենք որոշ ուրեմն կառույցներ էլ ինչպիսին Գեղարդն է Առաջաձորի անապատն է Հորոմայրն է նույնիսկ ավելի մտնում են ժայռերի մեջ այն ամնայնիվ ամեն մեկս մեր ներսում մեր տաճարը հաստատելով վերադառնային տաճար որովհետև առանց տաճարի ունայն է կյանքը տափակ է կյանքը անիմաստ է կյանքը մեր տաճարները քարից են ամեն ինչ քարից քարի վրա քարի մեջ վարպետները չեն դիմում սլաղների կարելի է տեսնել նրանց ողորտ նրանց հարթ մակերես միայն եզակի դեպքերում պատկերախանդակներ դրանք հիմնականում կտիտորներ են ասենք մեքենաներ ովքեր որ ստեղծել են եկեղեցիները եւ գրություններ գրություններ մեր տաճարների պատերը կարծեք թե գրքի էջեր լինեն եւ դա նորից շեշտում է հայերի հաստակ ընկալումը հիշատակի տաճարը սուրբ է սուրբ պատի վրա գրելով անվան գիրը նշանակում է հույս ունենալ որ վերջին ժամանակներում նայել որպես գիր կներկայացվի աստվածային դատաստանին եւ մարդկային անունները կընթերցվեն եւ կդատվեն ըստ արժանուղու։ Տիրոջ գահը իրոք գտնվում է տաճարում եւ մենք հիշում ենք Հիսուսի խոսքերը, որ ասում էր, որտեղ պիտի լինեմ, եթե ոչ իմ հոր տանը։ Պետք է ասել, որ ուրեմն ռոմանտիկ 19-րդ դարը ավելի շատ սկսեց շեշտադրել ավերակ տաճարները, լքված տաճարները, կարծես թե ցույց տալու համար հայերի փառավոր անցյալը եւ ողբերգական ներկան եւ ասենք Հայաստանի մայրը ոչ այլ ինչ է անում, եթե ոչ ողբում է Հայաստանի ավերված ուրեմն մայրաքաղաքների եւ տաճարների ֆոնի վրա։ Պետք է ասել, որ մեր օրերում կարծեք թե ձգտում կա հեռանալու այդ մռայլ կերպարից եւ դրա ամենալավ վկայություններից մեկն է այս անկախ դրա ուրեմն սկզբունքային մոտեցումներից դա եկեղեցաշինության որոշակի աճ զարգացումն է եւ բոլոր դեպքերում հասկացվում է որ իսկական տաճարը անպայմանորեն պետք է լինի կառուցված կարգի բերված դիեզերականացված տաճարը պետք է ասեմ որ ժողովուրդն է իր հերթին չի ընդունել երբեք ավերակները եւ ինքն է իր միջոցներով ձգտել կարգավորել դիեզերական տեսքի բերել գնացեք եւ պատտվեք մեր փոքրիկ մատուրներում մեր ավերակ եկեղեցիներում եւ ամենուր կտեսնեք թե ժողովուրդը ինչպեսի գուրգուրանքով է հարթարել այդ բեմերը իր ճաշակով բերել զարդարել այսպես խիստ հայացքի դեպքում դա կարող է եւ քննադատության արժանանա բայց բոլոր դեպքերով վկայում է ժողովրդական մոտեցումը տաճարին որ ցանկացած տաճար անպայմանորեն նշանակվում է համակարգված բերած որոշակի ներդաշնակության անպայմանորեն դիեզերականացված այլ ոչ թե ձևախախտված ավերված եւ լքված եկեցին լիովին այսօր ազգային է բայց նա դիեզերական է պարզ ասեմ դիեզերական է մեր եկեցին սահմանափակվել միայն ազգայինով մենք գուցե եւ կշրվեինք գուցե այն կհնչեր միայն ազգային եկեցի բայց այն ազգային է դարձել ոչ թե մենք ենք ազգային դարձրել են այլ բոլոր ազգերը աստորեն մեզ դարձրեցին ազգային եկեցի որտեղ մենք մնացինք միակ մաքուրը, միայն միակ հավատարիմը, միակ իրոք այն անմահական աղբյուրից խմող ճշմարիտ զավակները։